Բարև ձեզ հարգելի հետևորդներ, մեր եթերում հարցազրույցի ժամ է, ես այսօր զրուցելու եմ մեր հայրենակից Բևեռի աճայքից Գերաս Ավետիսյանի հետ, բարև ձեզ պարոն Ավետիսյան, բարև ձեզ Հերմինե ջան, շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, ես եմ շատ շնորհակալ հրավերի համար. Պարոն Ավետիսյան, ես գիտեմ, որ դուք երկար տարիներ բնակվում եք Ռուսաստանի Դաշնությունում և հիշում եմ ձեզ, որ առաջին անգամ տեսել եմ, որ 2020 թվականին եկաք մեկնելու ռազմաճակատ մասնակցելու պատերազմին. Մի փոքր ներկայացրեք, ինչպես եկաք, ինչ տրամադրվածությամբ, ինչ էիք ակնկալում այդ ժամանակ, կարող եք նաև ներկայացնել, ինչով եք զբաղվում Ռուսաստանում և հետո նոր անցնենք, թե ինչու եկաք հայրենիք. Ուրեմն մեկնել եմ Հայաստանից 1994 թվականին, այն ժամանակ ունեի 1 որդի, դուստրես դեռ պետք է ծնվեր և ստիպված եղա այն մութ ցուրտ տարիներին, այսպես ասած, հնարավորություն չկար ընտանիքը կերակրելու, ստիպված եղա մեկնել Ռուսաստան, Ռուսաստանում զբաղվել եմ շինարարությամբ, ճարտարապետությամբ, դիզայնով, հա, այտենց ընդհանուր, կառուցող եմ եղել և մինչև այսօր, և ամեն անգամ ձգտել եմ ամեն առիթին տեղափոխվել Հայաստան, բայց Ռուսաստանը առհասարակ, որ գաղթում ես, հա, ինքը ճայճի պես բան է, հա, ոնց որ սերմը գցում ես օտար երկրի մեջ և կամաց-կամաց արմատները սկսում են այնտեղ տալ և այնտեղից պոկվելը և դուրս գալը, ներգաղթելը, դա շատ մեծ դժվարություն է ու միշտ մտածել եմ ինչ կարելի անել, որպեսզի մեր հայրենակիցները, ովքեր որ ստիպված են եղել թեկուզ և ժամանակավոր գնալ, ասես մի խոսքա, չէ՞, ասում չկա ավելի մշտական, քան ժամանակավորը, հա, ինչ ծրագրեր կարելի է մշակել, որպեսզի հայրենակիցները վերադառնան, մի քանի տոկոսն է, որ ապրում են լավ կյանքով, մնացածը շատ վատ կյանքով են ապրում, վարձով, որոշ դեպքերում 1-2 ընտանիք վարձով մի բնակարանի մեջ, հա, ես կարգի, շատերին թվում է, թե օտար երկրում շատ, այսպես ասած, ոնց որ մեղր կա, հա, և մտածում են գնան, սկսեն գտալը վերցնել, այդ մեղրից օգտվել, չէ, շատ դժվար է, և շատ ժամանակ այն էներգիան, որ ծախսվում է այնտեղ, այն գումարները, որ կարողանում են այնտեղ ստանալ, որ համեմատական ես բերում, այստեղի նույնիսկ է նվազագույնը ավելի հարմար է, որովհետև գտնում ես քո հայրենիքում, քո հայրենի հողում, քո հայրենի բնորանում, հա, ավելի լավ աստեղ այդ փոքր գումարները վաստակես և լինես քո հայրենիքում, քան այնտեղ 1-2-3 անգամ ավել վաստակես։ Ու միշտ ձգտել եմ, ամեն առիթին ձգտել եմ, որպեսզի վերադառնամ Հայաստան, ինչպես և 2018 թվականին հեղափոխության այսպես կոչված ժամանակ, նորից շտաբ մեկնեցի Հայաստան, որպեսզի գտնվեմ իմ քույրերի, եղբայրների… Մասնակցեցիք, հա, այդ ցույցին… Այո, այս վիճակս էր հակս, այդ Ռոզվի ավտոբուսներից մեկի տակը մտա համայրա, ոստիկանները քաշքշեցին, ճանապարհը ազատի և այլն և այլն, ինչևից է, ես հոգով, սրտով հեղափոխական եմ, բայց այս հեղափոխությունը, որ կատարվել է, ես բոլոր հայրենակիցներին եմ ասում, եթե մտնեն իմեջը տեսնեն, ես 2018 թվականի 1-2 ամիս հետո ես հեղափոխությունից ես սկսել եմ քննադատել, որովհետև… Ինչ նկատեցիք առաջնահերթ? Դե, նկատեցի, որ խոսքերը գործեր չեն դառնում, հա, այն քայլերը, որ պետք է են, որ ասում են պողպատը պետք է տակ-տակ ծեծել, հա, զգացի, որ սրանք սկսում են ձգ-ձգել, հա, ինչ-որ են… սուտ ու կեղծիկ, այսպես կոչված այդ քայլերը, այդ մշակված քայլերը, որ արեցին, ինչպես Ռոբերտ Աբաջանի պապիկին, կեղծ պապիկին բերեցին հրապարակ, դե այդ ժամանակ, որ տակ ես լինում, հա, հետո ոնց որ սկսում ես անմիջապես վերլուծել քայլերը 1-2-3 ուշադրությամբ, նայում ես, տեսնում ես, զգում ես, որ սա ծրագիր է, հետո աչկովս ընկավ 2-3 ամիս հետո Հովիկ Աղազարյանի գաղտնի ձայնագրությունը,
որ նա այսպես ասած թաքնված տեսախցիկի դիմաց ասեց, որ սա թատերական բեմադրում է արևմուտքի համար, հա, եւ այդպես շարունակ 2-3-4 մենք նույնիսկ դատարանների շրջափակման օրը, որ պետք է դատարանները շրջափակվեն, երկու օկով Մոսկվայում Մոսկվայի հայկական դեսպանատունը, հա, պատոսարանը ոնց որ ասած երկու օկով կոլապսի ենթարկեցինք, հա, հետո հասկացանք, որ Նիկոլ Փաշինյանը, այսինքն համակարգը, հա, ժողովրդական լեզվով ասած մեր գլխին սարկում է, օգտագործում է ժողովրդին, իհարկե, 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 սա ժամանակ զգացի արդեն, որովհետև ես համայնայության ողջ աշխարհասփյուռ հայությանն եմ ասում, հա, օրինակ Մոսկվայի դեսպանատանը Վարդան Տողանյանը, դա հանցագործ է, հա, բարիս բունի իմաստով, որը որ որոշ շրջանակների շահերն է սպասարկել երկար տարիներ, այսինքն այնտեղ ինչպես այսպիսին դիվանագիտական, ինչպես այսպիսին քաղաքացիներին ցեխից հանելու եւ այլն, որևէ օգնություն է տալու, բացարձակ ոչինչ չի եղել, դրանք որպես բիզնեսներ, հա, եւ ես զգացի, որ սրանք չեն փոխվում, հա, այն խոստումները են, որ պետք է արմատական ռեֆորմներ լինեին անմիջապես հեղափոխության օրենքներով եւ հեղափոխությունից հետո, հա, ձգձգվում են, չեն լինում, եւ ես համ եմ հիասթափությունս, իդեպ ասեմ, որ հեղափոխության ժամանակ ես Նիկոլ Փաշինյանի հետ հեռախոսազրույց ունեցա, դեռնա գտնվում էր Հրազդանի Գագարինի կողմերը, հա, ես նրան առաջարկեցի, մոտ 3.5 րոպե ունեցա զրույց իր հետ, առաջարկեցի, ասեցի մոտ գումար կա, մոտորապես մի $20,000, եւ ես պատրաստ եմ այդ գումարը ներդնել, որպեսզի այս հեղափոխությունը ճիշտ զարգանա, հա, ես պատրաստ եմ դա ներդնել եւ տպագրել այդ գումարով թռուցիկներ, մենք Հայաստանում ունենք 1000 բնակավայր, քաղաքներ, գյուղեր, ավաններ, հա, ինձ պետք են քանակ, ես տպագրեմ դա, բաժանենք, որ դուք հասնում եք Երևան եւ պետք է լինի երթման 1000-ամյակի արարողություն, այսինքն երթումը պետք է լինի, որ ես ով կուզի թող երթվի, ես ինչ անես, հա, երթվում եմ, անիցիալ լինեն իմ նախնիները, անիցիալ լինեն իմ սերունդները, եթե ես եւ կետերը պետք է մշակենք մոտ 2 տասնյակ կետ։ Եվ ինչ ասաց Նիկոլ Փաշինյանը, ասաց Ժորժ ջան, որ ես աստվածաշնչը թույլ չի տալիս երթվել, հա, ես հարցրեցի, ասի Նիկոլ, դու աստվածաշնչով ես ապրում, բա որոշակի, հա, ասի իսկ պաշտոնի ընտրվելու դեպքում ինչու եք ձեռքները դնում աստվածաշնչի վրա եւ երթում ուտում, հա, եւ նա լռեց այդ պահին, ես ասեցի, վсё, իմ առաջարկությունը չկա այլևս, քանի որ ոչ մի կերպ ես միայն այդ դեպքում համաձայն կեղնեմ, հա, այդ առաջարկությունը իրագործել, հա, բայց ես կփորձեմ գալ իմ ժողովրդի, իմ եղբայրների կողքը լինել հեղափոխության ժամանակ, եւ այդպես էլ եկա կարճահասակ թմբրամոլ Ստահակ Սերժ Սարգսյանի հայտարարությունից հետո, որ Նիկոլը ճիշտ է, հա, ոչ, որ մարտի 1-ը ձեզ դաս չեղավ, հա, ես անմիջապես այդ հայտարարությունից հետո զանգեցի ընկերոջս, ասեցի մեր ընկերը տոմս է վաճառում ամենամոտիկ ժամը եւ երեկոյան արդեն Հայաստանում էի, հա, եկա, մասնակցեցի, հա, հետո մի քանի ամիս հետո տեսակ որ չէ, իհարկե, իհարկե, վերլուծելով, հա, իհարկե չընդգրկվելով զոմբիների բանակի մեջ, որովհետև չկերակրվելով այդ տեխնոլոգիաները մատուցողների այդ նյութերին, հա, ես ինձ համար սկսեցի վերլուծել Ունան Պողոսյան հանցագործը, Սյունիքի Մարսպետ, հա, Վալերի Կոսիպյան վիժված լակոտը, ինչպես Գևներ ասում, Սաֆարյան, ոստիկանապետ եւ այլն, եւ այլն, ես հասկացա, որ սա ոչ այլ ինչ է, որպիսի օրինականացնեն նախքին ստահակներին, որը որ այս 3-4 տարին ցույց տվեց, ինչպես Ռոբերտ Քոչարյան մարդասպանը, այսպես ասած, մակրազերծվեց, հա, սահմանական սահմանադրական դատարանով եւ այլն, եւ այլն, թատերական բեմադրությունը, հա, որը որ թե արտաքին աշխարհի, թե ներքին մեր քաղաքացիների համար, հա, նույն մարտի 1-ը, հա,
Մարտի 1-ի մեր 10 նահատակների ծնողները հոդս ցնդեցին, հա? Չգիտեմ։ Ես օրինակ ներել գիտեմ, բայց որոշակի գծերից հետո, հա, բացարձակապես ապտելության արժանացած նույնիսկ հարազատ մարդիկ, հա, ներման արժանի չեն իմ համար, ինչպես Ռոբերտ Քոչարյանը, ինչպես Սերժ Սարգսյանը եւ այդ ոհմակը, ովքեր որ այս Հիմա Նիկոլ Փաշինյանը։ Հա, իհարկե, հիմա ես հայտարարել եմ արդեն ավելի քան 2 տարի, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է, հա, եւ հիմնավորել եմ ինչու է նա դավաճան, հա, որովհետեւ նա կարելի է մատները մի քանի անգամ երկու ձեռքերի վրա ցալել, հա, թե ռեֆորմները, թե այն միլիարդավոր դոլարները, որ այսօր մեր արտաքին պարտքը ավելի քան 10 միլիարդ դոլար է, 30 տարվա մեջ դարել է 7 միլիարդ, 4 տարվա մեջ աճել է, դարձել է 10 միլիարդ, հա, ոչ մեկ հաշվետվություն չի տալի, հա, ուր են այդ գումարները, ինչպես առաջացավ այդ պարտքը, չէ՞, որ դա առաջանում է, նրանք հայտարարում են, որ մենք ունենք տնտեսական աճ, մենք հարկերն ենք հավաքում մի քանի անգամ ավել, հա, բայց երկրի արտաքին պարտքը առաջանում է բյուջետի ճեղքվածքի միայն, հա, եթե բյուջետում կա ճեղքվածք, այդ ժամանակ նոր միջազգային բանկից վերցնում են արտաքին պարտք, հա, եւ զարմանում ես, եթե մենք ունենք տնտեսական աճ, մենք ունենք մի քանի անգամ, հա, ինչի համար է արտաքին պարտքը 3 միլիարդ դոլարով ավելացել։ Եվ մեր քաղաքացիները պետք է քաշ գիտակցեն, որ այդ արտաքին պարտքը մեր բոլորի պարտքն է, այն երեխան, որ նոր դեռ պետք է ծնվի, նա արդեն ծնվում է մի քանի հազար դոլար պարտքով։ Այսինքն այդ պարտքը Եվ ի վերջո 2020 թվականն ու դրան հաջորդած մյուս դեպքերը ինչ որ այդ դավաճանությունն է, որ Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը անում են, չէ՞։ Պատերազմից բացի Պատերազմը նկատում եք։ Ես օրինակ Հերմինե ջան, գտնվելով Արցախում մինչև հոկտեմբերի 6-ը ֆիզիկապես հնարավորություն չկար, տոմսեր չկար, պետք էր այսպես կոչված այդ դեսպանատունը ինչ որ ավիորեսերեր կազմակերպում, հա, որպեսզի կամավորները մեկնեն Հայաստան, անհնար էր ընդգրկվել այդտեղ, հա, այնպես ստացվեց, որ հոկտեմբերի 6-ի վրա ես կարողացա տոմս ձեռք բերել եւ անմիջապես մեկնեցի Հայաստան, հա, փորձեց մի քանի ուղություններով մեկնել Արցախ, չստացվեց, ստացվեց Արայիկ Խանդոյանի անվան ջոկատը, որը մենք փորձեցինք կազմակերպել Մխիթար Ավետիսյանի, Արտուր Մովսիսյանի եւ մեր քաջ եղբայրների հետ, ստացվեց այդ ջոկատով մեկնել Արցախ։ Ինչ տեսա ես Արցախում, այսինքն պատերազմի դաշտ, էլի։ Այո, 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 մենք ընդգրկվեցինք երկու դասակով, ամեն դասակում 4 հաշվարկ հակատանկային հրթիռների միջոցով, հա։ Ինչ ես նկատեցի Արցախում, իդեպ ասեմ, ես Արցախի հետ ոչ մի բարեկամական կապ չունեմ բացարձակապես, բայց ես Արցախը համարում եմ մեր բնորան, համարում եմ Հայաստանի անբաժանելի մաս եւ համարել եմ, հա։ Ես տեսա Արցախը, Արցախում գյուղեր տեսա, որ չեր ռմբակոծվել, բայց կարելի ասել, որ 30 տարի նա ռմբակոծվել էր այդ գյուղը, 30 տարի թալանվել էր, չեր կառուցվել, հա։ Տեսա քաոս, բացարձակ բարիսմունի իմաստով քաոս, որը որ նույնիսկ եթե ինչ-որտեղ փորձես ստեղծել այդպիսի քաոս, դա շատ մեծ գումարն է, շատ մեծ ճիքեր է պետք պահանջել, որպեսզի այդ քաոսը կարողանա ստեղծել։ Բացարձակ անկազմակերպություն։ Տեսա տասնյակ սպաներ, ովքեր որ սպա լինելու իրավունք չունեին, հա, ես լինելով շինարար, ես զգում եի, որ կարող եմ ես նրանցից լավ ղեկավարել այդ կոնկրետ աշխատանքին, ինչ որ նրանք են տանում։ Իդեպ ասեմ, որ պատերազմը իմ կարծիքով, միգուցե եւ սուբյեկտիվ, նոր ուզում էր սկսել այդ չարաբաստիկ թուղթը ստորագրելու ժամանակ, նոր էր ուզում սկսվել արդեն պատերազմը։ Այսինքն մեր կողմից ժողովրդի ոգին այդ ժամանակ էր։ Արդեն ինքնուրույն պետք է սկսվեր պատերազմը, հա, արդեն ոնց որ այդ անակնկալի դեպքում, այդ թե դավաճանություն, թե այդ անկազմակերպվածություն, այդ խաոսը, հա, վերջի վերջո ինքը արդեն
պետք է կազմակերպվեր, չէ՞, տեղում, ասենք, սկսեր կազմակերպվել են նրանք, ովքեր որ ունեին տակտիկական եւ ռազմավարական ավելի արագ եւ մտածելակերպ, նրանք պետք է վերցնեն իրենց ձեռ ինչ որ ինիցիատիվ աներ եւ սկսեր, արդեն նոր պետք է սկսվեր եւ մենք ուղղակի անակնկալ եկանք մեր տղաների կեսը գտնվում են դիրքերում, քանի որ հրամաներ իշնում, հա, որ քանի հաշվարկ ուր պետք է տարվի, հա, որ ուղղությամբ, որ դիրքում, հա, մեր կեսն էր, հա, այնտեղ որտեղ որ մեզ տրամադրված էր, որտեղ որ մենք մնում էինք, տեղակայված էինք, մենք ուղղակի ինչպես սառցնցուղ, հա, որոշները հիստերիայի մեջ արտասվում էին, հա, ինչպես թե, եւ մենք որոշեցինք, ճիշտ ասած, որ չենք վերադառնալու Հայաստան, հա, Երևան, Երևան, ներողություն եմ խնդրում, Երևան չենք վերադառնալու և փորձելու ենք как бы մինչև վերջի վարկյանը մնալ այստեղ եւ հասկանալ միգուցե եւ սա խապկանք է եւ այլն, հա, բայց նոյեմբերի 18-ին վերադարձանք Երևան եւ հասկացանք, որ սա իրոք որ դավաճանություն է։ Լավ, իսկ եթե շարունակվեր, մենք կկարողանայինք, թե այս վիճակը չէր լինի, չէ՞, համենայն դեպքում։ Ինձ թվում է, որ շարունակվեր, մենք կարողանալու ենք։ Բայց աշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ասում էին Ստեփանակերտը կկործնեին այնտեղ գտնվող մեր զինծառայողներով 25,000 զինծառայող։ Դե Նիկոլ Փաշինյանը շատ բան ասում, հա, նա ունի արդեն իսկ վավերագրված եւ արդեն պատմության գիրք արդեն հերթագրված տասնյակ հարյուրավոր բաներ, լոզունգներ, գաղափարներ, որ Նիկոլ Փաշինյանը ասել է եւ նա գործել է լրիվ հակառակ, հա, նրա ասելը շատ քիչ է, ինձ թվում է, որ Պուտինն է ասել, հա, ինչ որ պետք է, Ռուսաստանը զգաց, որ հայ ժողովուրդը կարող է դիմադրել ու կանգնեցրեց։ Ես ավելի քան որ համոզված եմ, օրինակ ասենք ես Ռուսաստանում 28 տարի, ժողովուրդ ջան, դա մի ողջ կյանք է բնակվել եմ, ես այնտեղ ունեմ տասնյակ ընկերներ, հարյուրավոր մտերիմներ, հա, հարգված, սրտե հարգված, հա, ռուսներ, ես ուզում եմ խոսքս հղել նրան, որ ինձ համար Կրեմլը, Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը, Սերգեյ Լավրովը եւ այդ ստահակների այդ իմպերիալիստ այդ սրիկաներ ինձ համար ճշնամիներ են, եւ ես ոչ մեկից չեմ ճակցնում, դա 100% այդպես է, որովհետև ուսումնասիրելով վերջի երկու դարը, հա, 1820-ական թվական, 28 թվականից, հա, սկսված, հա, մենք կտոր-կտոր դարել ենք մարադրամը, հա, այդ ռուսական կայսրության, հա, եւ միշտ մեր մարմնից, մեր Հայաստան մարմնից մի մասնիկ, ամեն մի պատե, ամեն մի ցանկացած առիթի դեպքում կտրվել է եւ որպես մարադրամ տվեցվել է այդ Թուրքիային, հետո նորաստեղծ տարածքի նորաստեղծ Ադրբեջանին, հա, եւ ինձ համար Կրեմլը ճշնամի է։ Ես ուզում եմ, որ իմ հայրենակիցները բոլորը, հա, սա քաշ գիտակցեն, նույնիսկ նրանք, ովքեր որ ապրում են Ռուսաստանի Դաշնությունում, հա, իրենց մեջ զգան, որ դա Կրեմլը մեր ճշնամն է, չէ՞։ Եղբայրներ, դու լավ գիտեք, ինչպես են վարվել ձեր այդ ոստիկանները, ինչպես են ձեզ թալանել, կեղեքել ոստիկանները, նույն այդ Ռուսաստանի հատուկ ծառայությունները, հա, ինչպես են ձեզ նվաստացրել, հա, պետք է խոստովանել սրանք, հա, որ այնտեղ կա ռուս ժողովուրդ, որը ունի իմ կողմից հարգանք, հա, բայց կա, նրանք էլ են հասկանում, որ այդ վիճակն է, նրանք էլ են ճնշված, հա, նրանք փորձեն գլուխ բարձրացնեն, հա, այդ Ռոսգվարդիա եւ այլն ուղղակի ոտի տակ են տալի նրանց, ովքեր որ արդարություն են պահանջում, հա, ովքեր որ դուրս են գալիս այդ համակարգի դեմ, ուղղակի բարի զբունի իմաստով ոտի տակ են տալիս եւ բոլորը տեսնում ենք դա։ Ես կոշկ անեի նախ իմ հայրենակիցներին, քանի որ ես միշտ ցկտել եմ վերադառնալ Հայաստան եւ այս կամ այն պատճառով, թե իմ անձնական խնդիրների պատճառով չի ստացվել, ես հիմա, եթե նկատել եք, պատերազմից հետո ես
8 ամիս դռներս այնտեղ փակեցի, չունենալով նյութական ոչ մի աղբյուր, 8 ամիս ես մնացի Հայաստանում, հա։ Գնացի, ունեցա առողջական խնդիրներ եւ այլն եւ այլն, հիմնորից վերադարձել եմ, հա։ Ինձ թվում է արդեն վերջի շտրիխներ, հիմա չէ, փոքրիկ պարտավորություններ կան, հա, որ պետք է ավարտեմ, այնպես չի լինի էլի, որ ես փախնեմ այնտեղ։ Հիմա կոչ եք անում, որ մեր հայրենակիցները կոչ եմ անում բոլորին, հատկապես այս ռուս-ուկրաինական պատերազմը պետք է բացեր, չէ՞, շատերի աչքերը։ Ես ավելի քան համոզված եմ, որ դե որ 90-ականներին երկիրը իրոք որ ավելել են հատուկ ծրագրով, որովհետև մենք ունենք հարյուրավոր գործարաններ, ֆաբրիկաներ, որոնք կարող են եւ այդ շուկայական տնտեսության մեջ վերադասավորվեն եւ նորմալ տնտեսություն ունենան, հա։ Նույն Աբովյանում ես որ բնակվել եմ, չափիչ գործարանը ունեցել է հսկայական պոտենցիալ, հա, որպեսզի կարողանա դիմադրել, հա։ Ուղղակի բարի զբուն իմաստով տոտալ թալանի ենթարկվեց, հաստոցները վաճառվեցին, այնպիսի հաստոցներ, որոնք որ մինչև այսօր կարող են եւ արտադրանք տալ եւ այլն։ Այսինքն երկիրը Հրանտ Բագրատյանի եւ այդ թիմի կողմից ուղղակի տոտալ թալանի եւ ավերեցին, հա։ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Իհարկե, հա։ Եվ ես վստահ եմ, Էրմինե ջան, որովհետեւ ամեն անգամ Հայաստան այցելելիս ես որ մտածում եմ Հայաստանում, հա, շրջագայում եմ, ես տեսնում եմ անծայրածիր դաշտեր, որոնք անմշակ են։ Հայաստանը, մեր այս փոքրիկ Հայաստանը այսօր ընդունակ է կերակրելու 5 միլիոնից ավել մարդու, հա։ Այսինքն մեր հայրենակիցները 1-2 միլիոն կարող են երեք Պուտինը Նիկոլ Փաշինյանին ասում էր, որ երբ Պուտինի բերանից այդ խոսքերը պետք է խլել, որպեսզի նա այլևս չկրկնի, որովհետև նա մի ժամանակ եւ այն այսպես կոչված հայկական համայնքի ղեկավար Արա Աբրահամյանին էր մի անգամ էլի նշել այդ, որ Ռուսաստանում ավելի շատ հայեր կան, քան Հայաստանում, հա։ Մենք պետք է մեր մոտ պետք է այդ պահը արթնանա, հա, վալակի պես, եւ բոլորս պետք է վերադառնանք հայրենիք, որովհետեւ ամեն մեկը եթե վաճառի իր բնակարանը, դա անում է 1-2-300,000 դոլար, եւ վերցնի այդ գումարը եւ գա հայրենիք, ներդրում կատարի, այո, նա առաջինը կարողանա կառուցել դրակեսով չափով իրեն բնակարան, արժանապատիվ բնակարան, հա, մնացած գումարը կարող է ներդնել մեր տնտեսության մեջ, եւ եթե ես հաշվել եմ, որ 1% վերադառնա, դա 50-60 միլիարդ դոլար է տնտեսության մեջ, որ կարող է մտնել շրջանառության մեջ, եւ դա կարող է իրոք սլակներ փոխել, թե քաղաքականության։ Ինչո՞ւ շարժ եղավ, չէ՞, պատերազմը, որ նոր սկսվեց փետրվարից հետո, ես նկատում էին կոթանավակայանում անընդհատ թրիչկներ Մոսկվա-Երևան գալիս էին, ճիշտ է, Ռուսաստանի քաղաքացիներ են շատ եկան, բայց մեր հայրենակիցներն էլ էին վերադառնում։ Ես վստահ եմ, որ մշտական բնակության շատ քչերն են գալիս, Հայաստանը մեր հայրենակիցների համար դարել է ամառային արձակուրդների համար, այսպես ծիրան ճաշակելու, մրգեր ճաշակելու, նախնիների շիրիմներ այցելելու, այսպես մի մոդա է դարձել, հա, բայց ես ուղղակի կոչ եմ անում եւ խնդրում եմ հայրենակիցներին, բավ է, վերադարձեք հայրենիք, ինչ աշխատել եք, հա, փաթեթավորեք, վերցրեք, եկեք, դա շատ լավ զարկ կտա թե տնտեսությանը, թե պայքարին, եթե մենք շատ լինենք, ովքեր որ դեմ կլինեն անարդարություններին եւ այլն, հա, այդ ամբողջին, հա, դա շատ լավ զարկ կլինի, որպեսզի ոչ մի ստահակ չփորձի պետական եւ հանրային միջոցները աչուձախ ծախսելու։ Օրինակ ես միշտ այդ առաջարկությունով եկել եմ, որ ՊՎՑ-ն պետք է լինի անկախ մարմին, հա, որովհետեւ նայեք, եթե ես մի ձեռքով տալիս ես եւ ես մի ձեռքով ստուգում ես մի ձեռքով անում ես, եւ այսինքն նույն օրգանիզմը, հա, եւ ծախսում է եւ ստուգում է, պարզա, չէ՞, ինքը հրահանգների կամ էլ ցանկության կամ, չգիտեմ, ներողություն եմ խնդրում, кайֆը երբ որ կտա, այն ժամանակ ուզենա ինչ-որ բան ստուգի, հա։ Օրինակ հիշենք Դավիթ Սանասարյանը, որ փորձել էր ՊՆ-ն ստուգայցեր կատարել, Նիկոլ Փաշինյանը արգելել էր։ Իսկ ՊՎՑ-ն եթե լինի անկախ մարմին, բացարձակապես ոչ մեկին չի ենթարկվի, նա կարող է եւ Նիկոլ Փաշինյանի ծախսերը ստուգել, հա,
տեսնել ինչ ավելի շատ ծախսեր կա։ Դա քանի որ համակարգը չի փոխվել եւ Ռուսաստանի գաղութենք դեռևս չի կարող նմանակնկալիք չեն կարող։ Որովհետեւ ես ավելի քան վստահ եմ այդ 3 միլիարդ դոլարը, որ մեր արտաքին բարքը ավելացել է, սրանք ուղղակի ներողություն եմ խնդրել լակոտավարի ծախսերի շնորհիվ առաջացել։ Դրանք են Հովիկ Աղազարյանի մեջ վերած այդ 250,000 թեյավճարը, հա, որ ուղղակի աբսուրդ է դա, հա։ Մենք նրանց վճարում ենք բարձրագույն, հա, աշխատավարձ, նրանց համար նորմալ եւ ժամանակակից աշխատատեղեր ենք ստեղծել, ամեն մեկին մի աշխատասենյակ, ծառայողական մեքենաներ, օգնականներ եւ այլն, դրանք բավականին լուրջ ծախսեր են, որը միլիոնավոր դրամների ամսական ծախսեր են, որ ամեն մի այդ падգամավորին տալիս ենք եւ նայում ենք падգամավորների կատարած աշխատանքը։ Սրանք թիմային, հա, ասենց ինչ որ գործողություններ են անում, որը որ հանրության եւ պետության շահերից բացարձակապես իմ կարծիքով չի բխում։ Լավ, ինչու եւ երբ վանից սկսեցիք աջակցել Բևեռին։ Բևեռին դե ասենց ասեմ, Բևեռին դնեմ մի կողմ, ես ՊՊՑ գունդ, երբ որ իմ հերոսները, իմ եղբայրները որ մտան, ես այդ վարկյանից, այսպես ասած, արդեն ես տեսա, որ տղաները հերոսներ են, նրանք ամեն ինչ փորձել են դեռ նախախորհրդարան եւ այլն այն ժամանակվանից, ամեն ինչ փորձվել էր, ամեն հնարավոր եւ անհնարին քայլերը փորձվել էր այս համակարգի դեմ, երբ որ արդեն որ էլ ճար չկար, էլ հնար չկար արդեն, հա, եւ տղաները մտան ՊՊՑ։ Եվ մեր հանրությունը պետք է կարողանար այդ ժամանակ լիներ թասիբով, նամուսով, ուղղակի ոչ մեկը, չգիտեմ, մենք ամեն տարի ունենալով հարյուրավոր զոհեր, թե սահմանին, թե քաղաքական սպանություններ, տարբեր տեսակի սպանություններ, պետք է գտնվեն քաշ տղաներ, հա, որ, չգիտեմ, ասենք մոլոտովի կոկտեյլ պետք է գցեին վրները, պետք է այդ օրը լիներ մի հատ արյունահեղություն, հա, պետք է հրապարակում պատիտակ այդ ստահակներին սատկացնեն, որ սկսել է դզվել, որ այս քաղաքական այս տրյուկներով, Վիտալի Բալասանյաններ, բան, ասենց ինչ որ ասենք ստահակներին բերելով, ինչ որ խապելով, խապկանքներով, հա, մենք ոչինչ չենք ունենա, մենք նույն ձևի ավազի վրա, այդ նույն անհիմ, հա, որ հիմք, եթե դու մի կառույց ես կառուցում, ես ճարտարապետ եմ, հա, գիտեմ, որ կառույցը պետք է ունենա ամուր հիմք եւ նոր նրա վրա պետք է կառուցես։ Մենք հիմա այսօր ավազի վրա կառուցում ենք պետություն բառից բուն իմաստով, հա, եւ ես վստահ եմ, որ վաղ թե ուշ քանդվելու է դա, որովհետեւ հիմք չունի սա։ Լավ, պատերազմից հետո մինչ օրս դավաճանությունը շարունակվում է եւ մենք օրեցօր նոր տարածքներ ենք կորցնում, վերջերս Աղավնոն, Սուսը, Բերձորը հանձնվեց թշնամուն, հիմա արդեն թշնամիներն են այնտեղ։ Եվ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը անդադ խոսում է խաղաղության պայմանագիր կոչվածից։ Կա ճանապարհ ես ցեզ, որ կկանգնեցնի այս ընթացքը։ Որն է դա։ Դե նախ մեր հանրության անտարբերությունը, մեր հանրությունը այս թիմը, հա, ինչ որ ժամանակակից ֆսիխոլոգի, հոգեբանական այդ տեխնոլոգիաներով կարծես թե գիմնոզացրել են, հա, ասենց ինչ որ իրավիճակի մեջ ենք ցել, ինչ որ մի հատ բանակ կա, որը որ հանրությունը կոչում է զոմբիներ, հա, որոնք որ բավականին շատ են, ասում են, որ եթե բարձրաձայն ենք, պատերազմ է լինելու նորից եւ այլն։ Դե մենք 3 համացանցում տարածվեց մեր այդ հերոսի տեսահոլովակը, հա, ուղղակի ես փշակավել էի, որ չթաքցնեմ, առանձնացել էի սենյակում, նայում էի եւ արտասվում էի, ինչպես նա միայնակ կռվեց այդ ստահակների, այդ բորենիների, այդ ոչ դասակի դեմ, հա, դա է հաղթանակի գրավականը, դա է նահանջելով, ապստամբության վառ օրինակ, հա, նահանջելով, դուք ասում եք կորցրեցինք, մենք չենք կորցրել, դրանք նվիրվում են Պուտինի Կրեմլի հրամանով, հա, դրանք նվիրվում են եւ ոչ մեկ հաշվետվություն չի տալի, հա, բացարձակապես հանրության այդ Նիկոլ Փաշինյանը, որ
ճաղում էր իրեն, հա, որ ես ամեն մի քայլ հանրության հետ, մենք 3 միլիոն վարչապետ ունենք, ամբողջը մենք միասին պետք է քննարկենք եւ այլն եւ այլն, հիմա առնետի պես, հա, ինչ որ ծրագրավորել են իրանք իրանց նեղ շրջանակով, հա, Կրեմլի հետ, նույն քայլերը հերթականությամբ անում են։ Հանրությանը գցել են այս գիպնոզ ասած վիճակի մեջ, հա, եւ հերթականությամբ քայլեր անում են։ Նույնիսկ ասենք շատ դեպքերում դժվարանում ես վերլուծել, որովհետև այդ ստերը եւ կեղծիկները այնքան շատ են, հա, որ կարողանաս դասավորել, հա, դասակարգել, որ փնտրես դրա մեջ, ասենք, ինչ որ բանալի է, այդ puzzle-ը նենց են խառնել, նենց մի հատ puzzle-ն ստեղծել, որ մեծ դժվարություն է, բայց ակնհայտ է, որ սա հայերեն չի, սա Մոնտեյնը չի, սա այն մեր տղաներին, Արայիկինը չի, սա մերը չի, սա էս պարտվողական, էս կզած քաղաքական, ես հայտարարում եմ, որ վաղ թե ուշ ոտք ենք կանգնելու, վաղ թե ուշ մեր հանրությունը հասկանալու այդ գիտակցությանը գալու, որ էսի մերը չի։ Եվ ինչ է պահանջելու, որն է լինելու ելքը։ Ելքը ես քաղաքական գետ չեմ, ես կարող եմ պատկերացնել կամ ինչ որ դե ապակաղութացում է էլի երևի։ Չէ, դե ապակաղութացման մասին խոսք չկա, բացարձակապես ամեն դեպքում դա պետք է լինի։ Ելք ես նկատի ունեմ, այն քայլերը ինչ պետք է արվի, պետք է ոտքի կանգնեն։ Մեր հանրությունը պետք է ոտքի կանգնի եւ ոտքը գետնին խփի։ Հա? Որովհետեւ ամեն օր մեր գրպանի մեջ են, ամեն օր մեր երեխեքին հողին ենք հանձնում, ամեն օր, հա, երկու օր առաջ, չէ, 2022 տարեկան, չէ, գնդակահարվեց Թուրքի կողմից եւ այսօրվա նախագահային հարց տվեցին, որ հետո ասում է, հետո ինչ, հա, պատասխաններին այդ լկտի, հա, այդ լկտի պատասխանները, հա, հետո ինչ, հետո ոչինչ, տար որդուդ այնտեղ կանգնեցրա, թող գնդակահարեն, հետո նոր կիմանանք ինչ։ Ոքե ակամայից այդ հարցերը բացվում են, այդ Ալեն Սիմոնյան ստահակը գերիների, հա, ասում էր Նիկոլաս, մեր երկու ամիս թող մեր գերիները կսպասեն, հա, արդեն 2 տարի անցավ, հա, պրոստե հանրությունը չի գիտակցում, չի պատկերացնում, էլի ասենք Թուրքի այդ տականք ստահակների ձեռքը մի ժամ գտնվելը, հա, ու 2 տարի, 2 տարի տղաները այնտեղ, ես չեմ պատկերացնում, ասենք նույնիսկ ասենք չեմ կարող իմ աչքերս փակեմ, պատկերացումս այդքան չի երիկում, ինչերի են դրանք ընտունակ, ասենք մեր տղաներին, հա, անել։ Մենք չենք մոռացել, չէ, մեր պապիկին, ինչպես տեսախցիկների դիմաց, հա, մորթեցին, մեր երիտասարդ զինվորին կենթանի ինչպես էին մաշկում, հա, ես ուզում եմ այդ Նիկոլ Փաշինյանը, էլի, մյդ հայ ժողովրդին, ամբողջ աշխարհասփյուռ հայությանը, հա, մյդ պարզաբանում տա, ինքը ինչ, այդ ստահակներին, որ այդ զինվորին կենթանիք մաշկում էին, ներում է դրանց, հա, ասում է պիտի խաղաղ ապրենք, հա, ներում է խաղաղ, այո, ինքը կզած ուզում է խաղաղ ապրի, ես չեմ ուզում ապրեմ այդպես, ու վստահ եմ, որ 100 հազարավոր միլիոնավոր հայեր չեն ուզում այդպես ապրել, ասում են, եթե ոչ դա, ուրեմն նորից պատերազմ է լինելու, իհարկե ես չեմ ուզի, որ պատերազմ լինի, բայց ես պետք է պատրաստեմ այդ պատերազմին, ես չէ լինելու եթե այսպես, ես պետք է պատրաստեմ այդ պատերազմին, եւ ես 2 տարին որ անցել եմ, այսպես կոչված այդ ճակատամարտից հետո, հա, դեռ չի ավարտվել այդ պատերազմը, այս 2 տարին պետք է շատ լավ պատրաստվեմ, բայց տեսնում ենք ինչպես են պատրաստվել, բազմիցս դիրքերում եմ եղել պատերազմից հետո, մենք մի ամիս գտնվեցինք որոշակի դիրքերում, հա, քանի անգամ ես զեկուցակիր եմ գրել, հա, բարձրաձայնը Վալերի Քոչարյան կոչված գեներալին, որը որ հերախոսս մեջ կա զեկուցագրերը, որ մեզ որոշակի զենք եւ զինամթերք է պետք, հա, այն դիրքը, որը մեզանից հետո հանձնվեց եւ զոհեր տվեցինք մենք, հա, դիրքը կահավորված չէր, մենք մի քանի օր բաց երկենտակ ձների մեջ էինք քնել, ոչ ժոկատ թոքաբորբեր, հա, ես չեմ բարձրաձայնել այդ ժամանակ, մենք որ ընդունեցինք դիրքը, մեզանից առաջ գտնվել ոմն դիրքապահեր, որ այդ դիրքը խոզանոց էին սարքել, մենք իրանց հետո հավաքեցինք կեսուրալ աղբ, ուղարկեցինք ղափան, հա, դիրքերը մաքրեցինք եւ այլն, ես շատ բաներ չեմ բարձրաձայնել, բայց մենք այսպես վարվելով այս 2 տարին, չզինվելով, հա, եւ այլն մենք իհարկե պատերազմ լինի, միգուցե Հայաստանի մի մասն էլ պարտվի, եւ դիտավորյալ է, չէ՞ սա արվում,
Թվում է թե հա։ Հրահանգով։ Բուծի։ Հրահանգով, հա։ Որովհետև համակարգը չի փոխվել։ Համակարգը ինչպես եւ խորհրդային միության ժամանակ էր, հա, համակարգ։ Այնպես 30 տարի եղավ համակարգ։ Մեծ հույսեր էի ես կապել, որ այսպես կոչված է հեղափոխությունից հետո կփոխվի համակարգը, կլինեն արմատական ռեֆորմներ, բայց ցավոք սրտի ոչ։ Ռոբերտ Քոչարյանի որդուն պատկանող Toyota սերվիսից ոստիկանության համար մեր գերպանից տասնյակ միլիարդավոր դրամների մեքենաներ են գնում, կոսմետիկ փոփոխություններ են ու իդեպ դա վերջեր է, ասենք, որ մեկ ամիս առաջվա։ Եվ ես հանրությանը կոչ եմ անում, որ որոշները ասում են, որ մեր ոստիկանները, բան, հա, Ժորժ ջան, նույն ոստիկաններն են։ Կենտրոնից լինելու է հրահանգ գնդակահարել եւ գնդակահարել ինչ-որ սպարտի մեքենան են գնդակահարել, նույն ձև գնդակահարել, որովհետեւ այն կառույցները, որ պետք է արմատական ռեֆորմների ենթարկվեն եւ նույնիսկ անվանափոխվեն, հա, որպեսզի այդ անունը արդեն այնքան նստված կա թվի հանրության մեջ, հա, այդ անունը ոչ թե փրկության, այլ վախի անունն է, որովհետեւ բոլորը փորձում են հեռու մնալ ոստիկաններից, որովհետեւ ոստիկանները ընդունակ են եւ սպանելու, եւ գրպանները տարբեր տեսակ բաներ գցելու, շինց ու գործեր սարքելու եւ այլն։ Դրա վառապացուցները կան։ Շես Գևը մեր Սաֆարյան, հա, բան տվեց Ստահակ Վալերի Կոսիպյանի եւ այս հրեշտակները ինչ են, հա, դրանց կողմից։ Միայն արմատական ռեֆորմները, միայն կամքա պետք, որպեսզի կոտրել այս հրեշավոր համակարգը։ Համակարգը չկոտրվի, իշխանությունը կոսմետիկական ձեզի ասֆալտապատումներ անեն, չգիտեմ ինչեր անեն, բաներ անեն, թատրոններ ցույց տան, ԱԱՑ-ի դավաճաններ են ցույց տալի, դեմքերը ծածկած։ Եթե դրանք դավաճան են, դուք պետք է դեմքը հանրայնացնեք, որպեսզի հանրությունը բացարձակ պարսավանքի ենթարկի եւ նրանց եւ նրանց ընտանիքներին։ Անկապ նրանից նրանց ընտանիքների անդամները մեղավոր են թե չէ, պետք է ենթարկվեն պարսավանքի եւ նրանց պետք է արգելեր, որպեսզի Հայաստանի սահմանները հատեն։ Նրանք պետք է ապրեն եւ գլուխները կախ, այդպես պետք է լինի։ Իսկ ԱԱՑ-ն ինչ անում, ինչ որ միլնի օպերաներ են ցույց տալիս, հա, սերիալներ, թևերը օլորում են, դեմքը փակած, դավաճան ենք բռնել, հա, եթե դու դավաճան ես բռնել, արդեն ես տասնյակ դավաճաններ ես բռնել, դու չես աշխատել, նշանակում է դու տեղում չես եղել, չես աշխատել, զբաղվել ես լրիվ ուրիշ գործողություններով։ Ժորժ ջան, խապկանքի մեջ ենք։ Նույն են Բաղրամյան 26-ից, որ գազելներով փաստաթղթեր էին գնում Այրվում, նույն այդ Արտուր Վանեցյան կոչվածը, որոշ փաստաթղթեր, որ անհետացան, հա, որ պետք է լուստրացիայի ենթարկվեն գործակալներ, հա, օրինակ Սերժիկ Սարգսյանը, դա Նարիմանովն է, որ նրա գործակալական կեղծանունն է, եւ այդպիսի հարյուրավոր ստահակներ ունենք մենք, որոնք այսօր եւ գտնվում են կառավարման ոլորտում, տարբեր գերատեսչություններում, եւ մինչեւ այդ մետաստազաները չհանվի, մեր պետությունը չի առողջանալու։ Դա իմ ժողովուրդն է դա անելու, ուրիշ։ Այո, այո։ Ես կողմնակիցն եմ, որպեսզի լինի իրական հեղափոխություն, լուրջ հեղափոխություն այդ բոլոր ստահակներին, պատի տակ, իրենց պատիժը մենք ինքներս ժողովրդով տանք։ Շնորհակալ եմ այս հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսքանը հարգելի հետևորդներ, ցտեսություն կհանդիպենք։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։